մենք Մարիանոկ Հայաստանում ենք, Արցաների մոտ, Monument, հետո հիմա այսի բարձր տեղից Երևանն ենք նայում։ Մի փոքր դամեն կողոց ավելի սիրուն ֆիլմ կվերցնեմ։ Այո, այն Մայր Հայաստանը։ Եվ այս զենքերն են նկարում ես? Ինչու՞ չնկարեմ, քեզ էլ եմ ֆիլմ վերցնում։ Լավ ես արել, ընդրել նկարի։ Քեզի ֆիլմ վերցրամ։ Այս Երևանն է, Երևանի հայրայզներն է։